Փարիզում մեկնարկել է միջուկային էներգիայի երկրորդ գագաթնաժողովը, որին մասնակցում է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, այս մասին հայտնում են արտգործնախարարությունից դեսպանության աջակցությամբ Իրանից Հայաստան է վերադարձել Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքացին։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչիի եթերախոսազրույցում Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը հայտարարել է, որ Թուրքիայի օդային տարածքի խախտումն անընդունելի է եւ որ Թուրքիան շարունակելու է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները։ Իր հերթին Արաղչին նշել է, որ Թուրքիայի օդային տարածքին ուղղված հրթիռներն իրանական ծագում չունեն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին է փոխանցել Իրանի շուրջ ստեղծված ճգնաժամի լուծման առաջարկներ։ Այս մասին հայտարարել է նրա մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ադրբեջանական ապահովական գործակալությունը հաղորդում է, որ երկիրն Իրան է ուղարկել մարդասիրական օգնություն, նշվում է, որ Ադրբեջանի նախագահի հանձնարարականի համաձայն Իրան է տեղափոխվում մոտ 30 տոննա սնունդ։ Հայաստանի սպորտային մարմնամարզության տղամարդկանց հավաքականը բաց կթողնի աշխարհի գավաթի 3-րդ փուլը, որը մեկնարկում է այսօր Թուրքիայի Անտալիա քաղաքում։ Ստեղծված իրավիճակի պատճառով ազգային հավաքականը չի կարողանում վերադառնալ Կատարում անցկացվող ուսումնամարզական հավաքից, ինչի հետևանքով թիմը չի մասնակցի մրցաշարի 3-րդ փուլին։